Ողջույն, սիրելի հայրենակիցներ, եթերում Նոյանտապանն է։ Եւ այժմ մենք զրուցելու ենք Եվրատլանտյան ինտեգրացիոն պլատֆորմի նախագահ, սոցիոլոգ, վերլուծաբան Կարեն Սարգսյանի հետ։ Ողջունում եմ, պարոն Սարգսյան, շնորհակալ եմ, որ ընդունել եք հրավերը։ Շնորհակալություն, Էվերյանը։ Ամփոփում ենք նախորդ 10 օրերը։ Հա։ Մի հատ ուրբաթ բաց թողել։ Բաց ենք թողել։ Եվ այսպես նորակազմ ազգային ժողովը սկսել է իր աշխատանքները, ձեր տպավորությունները 2 օր է արդեն մենք լսում ենք եւ տեսնում ենք իրենց։ Եվ նորությունը այն է, որ ազգային ժողովի նախագահ ընտրվեց Ռուբեն Ռուբինյանը, եւ Ռուբեն Ռուբինյանը երեկ այսպիսի հայտարարությունով հանդես եկավ։ Նա ասաց, որ քաղաքական իմաստով պետք է լինի վենդետա։ Քաղաքական ուժերը պետք է պատասխանատվություն կրեն իրենց գործողությունների համար եւ կլինի վենդետա իրավական իմաստով, օրենքի շրջանակներում։ Ինչ է սպասվում Հայաստանում։ Դե նոր ազգային ժողովը ակնհայտորեն պետք է նորովի մոտենա այն խնդիրներին, որոնք առաջացել են իշխող ուժի դեմ, որտեվ կա չլուծված հարցերի մեծ շարան եւ այդ չլուծված հարցերի հետ կապված բազմաթիվ գործողություններ կան, որոնք պետք է արվեն, եւ եթե ազգային ժողովը նոր որոշել է, որ այդ գործողությունները պետք է ձևակերպել որպես քաղաքական վենդետա, խնդրեմ, իհարկե քաղաքական ուժերը պետք է պատասխանատվություն կրեն իրենց գործողությունների եւ գործողությունների բացակայության համար, բայց սա քաղաքական վենդետայի հարց չի, սա ընտրություններով է որոշվում, այստեղ բաց թողում կա։ Այսինքն քաղաքական ուժը պատասխանատվություն է կրում իր արած չարածի համար ընտրությունների ժամանակ։ Մարդիկ գնում են եւ ասում են՝ լավ ես արել, վատ ես արել։ Հիմա եթե ենթադրենք, որ նախորդ անգամ նույնիսկ պարտված պատերազմի պարագայում իրանք ունեն սահմանադրական մեծամասնություն, այս անգամ չունեն, նշանակում է ժողովուրդը գնահատել է իրենց գործողությունները բացասական։ Ավելի վատ, քան նախորդ անգամ, հա։ Բայց հիմա խոսում են վենդետայի մասին։ Դա վենդետան դա իրանց անելիքը չէ։ Հաշվեհարդար։ Ну, վենդետան, հա, հաշվեհարդար է, ասենք, բայց դա քաղաքական ուժը քաղաքական ուժի հանդեպ որ անում է, դա վենդետա չի։ Դա նորմալ քաղաքական պայքար է։ Հիմա դու իրան կարաս ձևակերպես որպես վենդետա, անունը դնես վենդետա, կարաս անունը դնես, ասենք, բեյսբոլ, բայց դրանց ոչինչ չի փոխվում, իրանց գործիքակազմը, այսինքն եթե իրանք չեն պատրաստում 37 թիվ անել, ասել, որ իրանք սրանց հետո բոլշևիկ են կամ Մուսոլինիի ֆաշիստներն են ու բոլորին պետք է ուղարկեն Եթովպիա, ասենք, ինչ է, անունը ինչ ուզում ես դիր։ Օրենքի շրջանակներում։ Դե ասել է օրենքի շրջանակներում, հետևաբար եթե օրենքի շրջանակներում հասարակ պայքար է գնում։ Ուրիշ հարց է, որ եթե օրենսդրական վենդետա, օրենսդրական վենդետան էլ հայտարարել է անիմաստ, այսինքն ինչ դուք նախորդ 5 տարին օրենքը շրջանցելու ձևեր գիտեիք, որ մարդիկ պետք է պատասխանատվության ենթարկվեին, բայց դուք օգնում էիք, որ իրանք պատասխանատվության չենթարկվեն։ Այսինքն քաղաքական դիլետանտիզմի բաներ կան, տարրեր կան ստեղ։ Եթե օրինակ ընդդիմությունը լիներ ընդդիմություն ոչ թե պատահաբար Ռուսաստանից, ասենք, ֆինանսավորված մարդիկ, եւ որոնք որ ընդհանրապես բան չունենան, իրանց ԿՊ-ից թույլ են, հա, սա ֆանտաստիկ նյութ է, որպեսզի ազգային ժողովում կանչեն, ասեն՝ տղա ջան, լմե տարի պատը, էս ինչ նախորդ 5 տարին բան չեք արել, ձե գիտեիք, որ հանցանք կա, չէիք անում, այդ հանցանքի դեմ ոչ չէիք պայքարում, չէիք պատժում։ Այսինքն հայտարարությունը, որ ինքը իրանով ոնց որ թե մարդիկ գնահատել են դրական, ինքը իր մեջ պարունակում է բազմաթիվ դիալեկտիկա, ինքը իր մեջ պարունակում է ինքնախոստովանք, ինքնախոստովական այդ բաներ, ինքը ասում է, որ եղբայր, մենք նախորդ 5 տարին ոչինչ չենք արել։ Ինչի՞ չեք արել։ Հիմա մեկը ասում է խիղճը կորցնի, կանչի, ասի, բա նախորդ 5 տարին ինչի՞ չեք ձերբակալում։ Մենք նախորդ շաբաթ տեղեկացանք, որ Ծառուկյանից եւ իրեն շրջապատող հարազատ բարեկամներից բռնագանձումներ են եղել, բռնագրավումներ են եղել։ 75 անշարժ գույք Ծառուկյան, Գագիկ Խաչատրյանը, Մաքսային պետկոմիտեի նախագահ, որը եղել է նաև նախ 193 անշարժ գույք, սա ինչ 193 է, դուք էլ եթե կարող եք մեկնաբանել, խնդրեմ, Քոչարյանից երկու, Քոչարյան եւ ուրեմն իր շրջապատից, իր բարեկամներից երևի թե 22 անշարժ գույք։ Սա պետք է դիտարկել տնտեսական, անունը դնել տնտեսական վենդետա, իրավական վենդետա, սա վենդետայի Դե տրամաբանության մեջ է պետք դիտարկել։ Վենդետայի տրամաբանության մեջ սենց է, օրինակ վերցնում եք 3 հոգու անուն տրվել այնտեղ, հիշում եմ այդ բանը, ինչ որ բավական մեծ գումարներ, ինչ որ Հա, մեծ ցուցակ էր, ես պարզապես առաջին այսպես Հիմա տեսեք, այդ անշարժ գույքերը ակնհայտորեն դա կադաստրի վկայականով է գնում։ Այսինքն, եթե օրինակ, չգիտեմ, մեկը շենք է կառուցել, այդ շենքի, ասենք, 30 բնակարանը գնում է այդ ցուցակում որպես 30 անշարժ գույք, բայց ինքը մի շենքի մեջ է, հա։ Բայց սեփականությունը իրենն է։ Դե եթե իրանից են բնդագանձվում, ուրեմն իրանն է։ Ասենք դե պարզ է, չէ՞, ասենք գոնե այդ մասով պետքա որ ինչ-որ մեկինը լինի, կամ ինչ-որ մի օֆշորի վրա գրանցված է, բայց բնակարանների վրա են գրանցված։ Հարցը չի, բայց օրինակ նույն Ծառուկյանի մոտ Երևան քաղաքը ապականած շինություններ կան, հա։ Այն որ պետությունը դա վերցնում է, դա չի նշանակում որ լավ է։ Ասենք կան բաներ Երևանը այլանդակած, նույն Խաչատրյան Գագոյի անվան հետ կապնված, հա, քաղաքի կենտրոնում, փոքր կենտրոնում հենց այլանդակություններ կան, որոնք որ հիմա ինչ որ բռնագանձել եք, ինչ պետք է դրանք մնան։ Հա, պետք է մնան Դա ուրիշ թեմա է արդեն։ Դե բա, հիմա լավ ուրիշ հարց տամ։ Խաչատուր Սուքիասյանը չկա այդ ցուցակում։ Չէ։ Ոնց է լինում, որ չի լինում։ Չէ, դեռը չի, ոնց է լինում, որ Խաչատուր Սուքիասյանը չի լինում այդ ցուցակում։ Այդ այտենց ոնց է լինում։ Չկա հա անշարժ գույք, որը կասկածելի է, որ իրանն է։ Գործողություններ չկան, որ այդ կոնգլոմերատի հետ է կապված Սիլի։ Այսինքն դուք ասում եք ընտրովի է կատարվում։ Եթե օլիգարխների դեմ պայքար է գնում։ Այո, սա օլիգարխների դեմ պայքար չի։ Ահա։ Ինչ է սա։ Սա հենց այնն է, ինչ որ կոչվում է քաղաքական վենդետա ոչ օրենքի շրջանակներում։ Այդքան բան։ Այսինքն սա ուղղակի իրանց համար վտանգավոր հայտարարված քաղաքական ուժերի դեմ պայքար է։ Ու սա ամենախնդալն է, որ այդ լավ է, որ իրենք սա անում են։ Այսինքն այդ քաղաքական ուժերը, որոնք հիմնականում բան են, լավ է, որ վերցնում են, բայց իրանց համար սա շատ ավելի ծանր է լինելու, ստեղ եմ ասել, էլի եմ ասելու, ԿՊ-ն, հա, ԿՊ-ն։ Նիկոլ Փաշինյանը անիծելու է այն օրը, որ ինքը հաղթեց այս ընտրությունները։ Մեծ մեծ տառերով ինքը իր տան պատերին գրելու է, որ ինքը անիծում է այն օրը, երբ որ կրել է այս ընտրությունները, որովհետև ինքը պատրաստ չի այս ժամկետին։ Այս կադենցիային քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը իր ամբողջ ինտելեկտուալ, քաղաքական, տնտեսական պոտենցիալով պատրաստ չի։ Բացեք։ Պատրաստ չի։ Ինչով պատրաստ չի։ Ոչ մի բանով։ Իրանց հայտարարված ծրագրերը, որոնցով իրենք գնացին մինչև ընտրություններ, բաները, օրինակ, չգիտեմ, բյուջետային աշխատողների աշխատավարձերի բարձրացում, թոշակների բարձրացում, բժշկական ապահովագրություն, բանակի մոդեռնիզացիա, ոչ մի կետով իրանք պատրաստ չեն, իրանք չունեն ինտելեկտուալ, տնտեսական, քաղաքական պոտենցիալ այդ ամեն ինչը անելու։ Իրանք չունեն պոտենցիալ Ռուսաստանի դեմ դուրս գալու, իրանք չունեն պոտենցիալ Եվրոպա գնալու, իրանք ուղղակի ինչ որ մի նավակի մեջ ջրի հոսանքի արագությանը համընթաց գնում են, ոչինչ չեն անում։ Այդ ինչ ջրի հոսանք է։ Դե հիմա հələ որ լավն է, գնում է դեպի, ну, в смысле, այնտեղ, որտեղ որ մեզ պետք է, Ռուսաստանը թուլանում է, ասենք, դա գնում է դեպի Եվրոպա, բայց դա չի նշանակում, որ այդ լավ է։ Ասենք, տնտեսական աճը, եթե դուք բացում եք, ասեմ, պետական ձեռնարկություն բաների, պետական վիճակագրությունը, վիճծառայության բաները, տվյալները, որ բացում եք, նրանք ովքեր գիտեն բանի վիճակագրության այդ թվերը ոնց նայել, դուք կտեսնաք, որ ոչ մի բան այնտեղ չկա, ոչ մի տնտեսական աճ չկա։ Տնտեսական ակտիվության կարծեմ 7.7% տվեցին։ Տնտեսական ակտիվության 7.7%-ը, որը որ կա, հա, բայց հետո որ նայում ես իրական աճի թվերը, այնտեղ տեսնում ես 1.1, 1.8, Եվ նայած որ ոլորտը, հա։ Չէ, ընդհանուր։ Ընդհանուր։ Ընդհանուր, որովհետև ինչպես է 7.7, 1 ու չգիտեմ ինչ։ Դե որովհետև հաշվարկի ամեն մի ցուցանիշ, որը վիճծառայությունները հրապարակում է, ունի իր նպատակները եւ ինքը ծառայում է իր, սենց ասեմ, ամեն մեկը իր վերլուծական ապարատը ունի եւ համապատասխան վերլուծության համար է օգտագործվում։ Օրինակ քաղաքական վարկանիշները, որոնք հրապարակվում են մինչև ընտրությունները, դրանք Հայաստանում, որոնք որ հրապարակվում են, դա հիմարություն է։ որտեղ վարկանիշը հրապարակվում է առանց դուրս բերելու են թվերը մարդկանց, ովքեր չեն գնալու, ովքեր հրաժարվում են, այսինքն դու ոչ բան չես դու ստանում ես 15% ես տեսնում։ Այդ 15 չի, հա, այդ ասենք եթե վերցնես ով է գնալու ընտրությունների, ով է պատրաստ գնալ ընտրությունների, նրանք ովքեր պատրաստ են գնալ ընտրությունների, դրանցից որ մասն է ասում կոնկրետ կուսակցության անուն, որտեվ եթե թվերը հան, եթե բան ես անում, այդ ամեն ինչը մաքրում ես, ֆիլտրում ես եւ ըստ դրա ես կշիռները տալիս եւ հրապարակում, այդ դեպքում օրինակ ստացվում է 15%-ը դառնում է 60, իսկ 4%-ը դառնում է 0։ Այտենց է։ Ըստ հարցվածների են ասում։ Դե ըստ մասնակիցների են ասում, ըստ հարցվածների, դա բարդ պրոցեդուրա է։ Տվյալների ընդհանրացումը եւ վերլուծությունը ամեն մեկի բանը չի։ Մեր փորձը ինչ ցույց տվեց, եթե սոցիոլոգիական հարցումների մասին ենք խոսում, այ հիմա նոր ընտրություններ եղան եւ մենք ունեինք Մեր փորձը ցույց տվեց, որ այն տվյալները, այն թվերը, որոնք որ հրապարակվում էին, կատարում էին այն գործառույթը, որը որ հիմնականում հարցումների այդ հրապարակվող հարցումների հիմնական գործառույթն է։ Այսինքն իրանք փորձում են ձևավորել հասարակական կարծիք։ Իրանք չեն տալիս հասարակական կարծիք։ Այսինքն դա պրոպագանդա, հակա նու հա հակագովազդ եւ հակագովազդ։ Ամերիկացիները որ հրապարակում էին այդ NDI, հա, այդ սահմանները, պարզա որ իրենք ինչ-որ բան էին փորձում անել, ինչ ասենք դու տեսնում եք, չէ, որ Այսինքն դա սոցիոլոգիայի հետ ոչ մի որևէ կապ չունի։ Հարցումները տեսեք, դա մանիպուլյացիա է, հա, հասարակական շատ հարմար է, մարդիկ անուն են դնում, որ դա սոցիոլոգիական հարցում է։ Կոնկրետ սոցիոլոգիական հետազոտությունները էմպիրիկ, դրանք մեր կոպիտ ասած գիտության շատ փոքր մասն են, շատ փոքր։ Տվյալների ընդհանրացումը, վերլուծությունը այդ ուրիշ պատմություն է։ Այդ մասը կարան օգտագործեն լրագրողները օրինակ։ Հա, իրանք մեկ-մեկ անում են, այն որ տեսնում եք, իրանք որ շփոթում են, մենք սոցիալական հարցում ենք անում, մենք սենց բաներ ենք, այսինքն իրանք չեն պատկերացնում կացիգարելն ապարատը ոնց է փոխվում դրանից։ Նրանք ովքեր ասում են, որ սոցիոլոգիական հարցում են անում, նենգաբար ստում են, որովհետև իրանք անում են քաղաքական հարցում։ Դրանք տարբեր բաներ են։ Սոցիոլոգիական հարցումների բովանդակային մասը մի փոքր ուրիշ է, երբ որ դու հասարակությունն ես ներկայացնում, ոչ թե հասարակության որոշ մասի քաղաքական ձգտումները։ Բացի դրանից, հեռախոսային հարցումներով չի արվում այտենց բան։ Այդ բազմիցս խոսել ենք։ Մարդ զանգում է ձեր բջջային հեռախոսին, ասում է մենք անանուն հարցում ենք անցկացնում։ Ինչքան անջատված պետք է լինես աշխարհից, որ հավատաս, որ դա անանուն է։ Բջջային հեռախոսից է զանգել։ Հայաստանում կարող ենք արձանագրել, որ Հայաստանում սոցիոլոգիական հարցումներ չկան, չկան, նպատակային ոչնչացվել են ֆակուլտետի հետ միասին, շատ կոնկրետ Ռուսաստանի պատվերով համ ֆակուլտետն է ոչնչացվել, համ հետագայում ոչնչացվել են բոլոր այն հնարավոր բաները, որոնք կանեն անեն հետազոտություն, հիմա չկա։ Եվ դրա բացակայությամբ կարելի է բացատրել այն, որ դուք կարծեմ եւս մատնանշում եք, որ Ռուսաստանը թերի ինֆորմացիա էր ստանում Հայաստանի հասարակության մասին։ Չէ, Ռուսաստանը թերի ինֆորմացիա է ստանում, որովհետև իր գործակալական ցանցը ալկոհոլիկներ են, որոնք ուղղակի զեկուցում են, փողը ստանում են գործողություն անելու, իսկ զեկուցում են ըստ այն արդյունքների, որը պետք է ստացվեր։ Այսինքն իրան ունեն KPI, իրանք ամեն եռամսյակը մեկ ուղարկում են, որ իրանի արել են ինչ որ։ Իսկ Փաշինյանը ինչպես է ստանում Facebook-յան իր ելույթների տակ մեկնաբանություններից։ Երևի։ Այն ինչ որ Փաշինյանը ստանում է, այն իր հակադարձ կապը, իրան թվում է, որ ինքը գնում է գյուղ է գյուղ ման է գալիս շլյապով բան տենց, իրան թվում է, որ դա հակադարձ կապ է, ոչ, դա հակադարձ կապ չի։ Ինքը չի ստանում, ինքը չգիտի ինչ է կատարում։ Ինքը որ իմանար ինչ է կատարում, ինքը խնդիր չէր ունենա սահմանադրական մեծամասնություն վերցնելու։ Դե կա կարծիք, որ ինքը հատուկ չի ձգտել դրան։ Այդ դավադրական տեսությունները, այո, իհարկե, իսկ երկրագունդը կառավարվում է ռեպտիլոիդների կողմից, անպայման, հա, հատուկ է արել։ Թրամփը ի դեպ հետաքրքիր նկար է հրապարակել, տեսել եք, ռեպտիլոիդի հետ նա քայլում է։ Դա ինչ Թրամփի մոտ արդեն շիզոֆրենիա է։ Լավ, այդ ռեպտիլոիդների թեման այսպես լիրիկական զեղում էր։ Փաշինյան Մոսկվա փոխհարաբերությունները։ ով է ում դեմ սրում հարաբերությունները, ում հետ սրում հարաբերությունները։ Փաշինյանը Ռուսաստանի հետ է սրում, ինչպես շատերը Հայաստանում են մատնանշում եւ ահազանգում, որ Փաշինյանը սրում է հարաբերությունները Մոսկվայի հետ։ Ոմանք էլ ասում են Ռուսաստանն է սրում հարաբերությունները։ Ռուսաստանը ակնկալում է, ով ում դեմ եւ ընդհանրապես սրելու մասին կարող ենք խոսել թե չէ եւ նպատակը ով ում հետ է սրում եւ ինչ նպատակով։ Ինձ մոտ այնպիսի տպավորություն է, Ռուսաստանը ընդունելով Նիկոլին որպես օքեյ Հայաստանի բան, հա, ինքը ակնկալում է, որ Նիկոլը պետք է ինենց անի, որ Հայաստանը չգնա դեպի եվրոինտեգրման ակտիվացում։ Իրենք չեն հասկանում, որ դա հնարավոր չի։ Չեն հասկանում, որ Նիկոլից կախված չի ընդհանրապես։ Եվ իրանց կռիվը Նիկոլի հետ հենց այդ է։ Իրանք ոչ թե Նիկոլի դեմ են, այլ իրանք բավարարված չեն այն քայլերի քանակով եւ որակով, որը Նիկոլը անում է, որպեսզի Հայաստանը ԵԱՏՄ-ից դուրս չգա։ Այսինքն իրանք ակնկալում են, որ Նիկոլը պետք է ինենց անի, որ իրանք դուրս չգան։ Okay, Նիկոլը ինչ որ բաներ անում է, բայց չի կարող, որովհետեւ ինքը նաեւ սահմանափակում Ռուսաստանը չի կարող տնտեսապես օգնի։ Ինչ որ քեշ գումարներ են պետք, որովհետեւ գլխից վերև հայտարարություններ են արել, գլխից վերև ծրագրեր են սկսել, որոնց ֆինանսավորել է պետք։ Այդ ֆինանսավորումը գալիս է Եվրոպայից։ Բաց դրանից ակնհայտորեն Հայաստանը չի կարող հայտնվել պատժամիջոցների տակ։ Եթե Հայաստանը հայտնվեց պատժամիջոցների տակ, ընդհանրապես կտրակի այս երկիրը։ Դա հասկանում են։ Դրա համար ստիպված պիտի յոլա գնան, ինչ որ մի ձև։ Քանի որ չունեն բարոյական ողնաշար, իրանք պատրաստ են յոլա գնալ լուբոյ ձևով։ Ասենք Տրամպի հետ լավ լինեն, հետո լավ լինեն Եվրոպայի, հետո լավ լինեն արաբական շեյխերի, հետո լավ լինեն, չգիտեմ, են նրա, հետո երրորդի, հետո չորրորդի, անպայման Ռուսաստանի բան, առանց դրա չի լինում բան, ինչ ասեն։ Ողնաշար չունեն։ Սենեկայի ասածն ասում է, եթե դու չգիտես ուր ես գնում, դու քամի չունես, որը քեզ օգնում է։ Նա ասում է, ես բոլոր տեղերն գնում եմ, եւ դիվերսիֆիկացված, Սենեկա կարդալ չգիտե, դե ասում ես լավ նորմալ է, դա բալանսավորված, ասենք 2500 տարի առաջ էլ դա այդ բան հայտնի է, որ եթե այդ խնդիրը, եթե դու փորձում ես բալանսավորել, վերջդ վատ է։ Ոչ մեկին, եթե քո կշիռը միջազգային հարաբերություններում այնքան չի, ոնց որ ես եմ սիրում ասել, եթե դու հավելյալ երկու տանկային կորպուս չունես, որը կարաս տնես նժարի էս մասին կամ կես նժարին կամ այն նժարին, դու ոչ մեկին չես հետաքրքրում որպես բալանսավորող։ Դու ուղղակի բան ես, ճնճղուկ ես։ Լավ, Փաշինյանը ասում է, ես դեմ եմ, որ Ռուսաստանին, այո, այո, նա ասում է, էքսկլյուզիվ հարաբերություններին ես դեմ եմ։ Այժմ Հայաստանը պետք է, ում է պետք Հայաստանը, հիշում ենք Լուկաշենկոյի հարցը, եւ Փաշինյանը չգիտես ինչու պատասխանում է հեռակա Լուկաշենկոյին։ Հայաստանը պետք է։ Եվ թվարկում է այն պետությունները, ում հետ գործընկերային ռազմավարական գործընկերության պայմանագրեր կան՝ Չինաստանին, Միացյալ Նահանգներին, Իրանին, Եվրամիությանը, Վրաստան, Ֆրանսիա, Լեհաստան, Գերմանիա, Մեծ Բրիտանիա։ Պայմանագրեր դրանցից, եթե չեմ սխալվում, մենակ Ֆրանսիայի հետ են, Եվրամիության, Միացյալ Նահանգների հետ են խարտիան է։ Միացյալ Նահանգների հետ խարտիա է, պայմանագիր չի։ Միացյալ Նահանգները ընդհանրապես իրանց մոդելը չի ենթադրում պետության ներգրավվածությունը բիզնես ոլորտում, հետևաբար Միացյալ Նահանգների հետ դու չես կարող նման բաներ կնքես։ Միացյալ Նահանգների հետ կարաս կնքես ռազմական բան, որը կարա վերածվի, օրինակ, չգիտեմ, որ քեզ Պետրիոտ տան, բայց քանի որ դու ռազմական ոլորտում Eagle Partner-ից բացի ոչինչ չես անում, իսկ քո վերջի Eagle Partner-ը вообще Ֆրանսիա, Հունաստան, Կիպրոս էր, շատ փոքր ամերիկյան ներկայացմամբ, ներկայությամբ, դա փաստորեն նշանակում է, որ դու ընդհանրացված ես, ավելի շուտ դա տենց նոր ՆԱՏՕ-ա, քան զուտ Ամերիկա։ Ինչ եմ ուզում ասեմ, այնտեղ պայմանագիր եւ խարտիա դրանք տարբեր բաներ են։ Իհարկե։ Ամերիկայի հետ վերջի, եթե Տրամպին է նայես, եթե մենակ Բլինկենի ստորագրածը լիներ, հələ կարելի էր բան անել, բայց ոնց որ Տրամպի հետ եկել են, որ ասում է վատ տենց բան կա, լավ, ասենց ինչ որ վերաձևակերպել են, իսկ Տրամպը ամեն բանի փաստաթղթի վերջում գրել է տվել, որ դա ոչ մի դիվանագիտական, իրավական եւ բան հետևանք չունեցող փաստաթուղթ է, ոչ մի կշիռ չունի։ Այնտեղ հարց է դու ինչ ունես ընդհանրապես, էլի։ Չինաստանի հետ ինչ ունի։ Չինաստան չգիտեմ ինչ ունեն։ Կարող է հուշ գաղտնի պայմանագրեր ունեն, որոնք վերաբերվում են ինչ որ ոլորտի, բայց դա լավ չի։ Բայց ամեն դեպքում ունեն լավ են, հա, բան չասի։ Լավ, հիմա էքսկլյուզիվ հարաբերություններ։ Խոսքը գնում է Ռուսաստանի մասին, հա, ասում է պրոբլեմը նա է, որ Ռուսաստանը, մենք գնում ենք, մենք Եվրամիության հետ լավ հարաբերություններ ունենք, մենք այսքան երկրների հետ լավ հարաբերություններ ունենք, եւ դուք ինձ հարցնում եք, ինչու Ռուսաստանը, ինչու է Ռուսաստանը նեղսրտում։ Պրոբլեմը նրանում է, որ Նիկոլ Փաշինյանը պետք է ասի այն ինչ որ վաղուց արդեն պահանջում է Հայաստանից, որ Հայաստանը չի համարում Ռուսաստանին իր ռազմավարական գործընկեր, Հայաստանը համարում է, որ Ռուսաստանը պետք է պատասխանատվություն կրի իր բոլոր գործողությունների համար, սկսված Արցախի շրջափակում, պայմանագրերի չկատարում, չգիտեմ, նույն երկաթգծի, то есть Ռուսաստանը պատասխանատվության կանչի։ Էդ է պետք, այսինքն այնտեղ չի կարելի մնալ թփրտալ այդ նույն ճահիճում։ Սրանում է հարցը, այսինքն դու ում հետ ուրիշ ինչ ունես, դա ոչ մեկի չի հետաքրքրում, դու չունես հաշվետվություն տալու, առավել եւս Ռուսաստանին հեռակա պատասխանելու Լուկաշենկոն։ Լուկաշենկոն ում շունն է։ Չէ, դե նա չի ասում ես պատասխանում եմ Լուկաշենկոյին, բայց Նիկոլը մեզնից հարցրել է, ասենք մեզնից ինչ-որ մեկը տեղավորվում է նրա մեջ, որ ինքը Ռուսաստանի հետ հեռակա խոսում է, կամ ոչ հեռակա, հեռախոսովսկի չենք ուզում որ խոսա։ Եղբայր, Ռուսաստանի հետ ուզում են որ խոսան նրանք, ում հանդեպ դու քաղաքական վենդետա ես հայտարարել, ում կոչել ես եռագլուխ սրիկաներ ու մուրճով բանով ընկել ես հետևներից։ Այդ միակ զանգվածն է, որը ուզում է որ դու Ռուսաստանի հետ խոսաս։ Հիմա Նիկոլ Փաշինյանը լրագրողների հետ առիթը բաց չի թողում, բացատրում է, թե ինքը Ռուսաստանի հետ լավ չի։ Նորից եմ կրկնում, Ռուսաստանի հետ լավ լինելու ընտրազանգվածը հայտնի է։ Այդ այն փոքր մասն է, որը քո մոտ ազգային ժողովում ներկայացված է։ Դու իրանց հետ խոսալու չունես։ Իրանք ունեն իրանց ներկայությունը ազգային ժողովում։ Դու ոնց որ դրեցիր սաղ այդ եվրաքվեի բաներին, խաբեցիր, գցիր, տվեցիր ասֆալտին, պռեցիր, փոխանակ նրանց պռեիր, լավ, եկար, ներկայացար որպես բան, Եվրամիության լավագույն բարեկամ։ Վարչապետ դառար, ոչ բարով, թե հələ չես դառել, չգիտեմ։ Ու հիմա դու նորից խոսում ես Ռուսաստանից։ Եղբայր, Ռուսաստանի մասին էլ մի խոսա, ունի Ռուսաստանը իր ներկայությունը ազգային ժողովում։ Դու ինձ պատմի, երբ ես դու իրականացնելու եվրոպական ստանդարտներով շինարարությունը։ Երբ ես վերցնելու եվրոպական օրենսդրությունը, դնես կիրառես ստեղ պարտադիր կերպով։ Երբ ես դադարելու մի օլիգարխիկ ընտանիքին վերացնել, իսկ մյուսին փշի-փշի անել։ Կարաս բացատրես, այդ երբ ես անելու, երբ ես Աերոֆլոտին լարելու Հայաստանից, որ կարողանաս այդ բանը, որ կա Հայաստանի վրա պատժամիջոցները Եվրամիության, վերացնես։ Երբ ես դադարացնելու ներքին անձնագրերով FSB-ի եւ ԳՌՈՒ-ի օֆիցերների համար Հայաստանը բան օգտագործեն, որ իրանք որպես աերադրոմ подскока։ Գան Հայաստանից գնան ուրիշ երկրներ։ Փակի ներքին ռուսական անձնագրերով գալը։ Թող մենակ բանով, միջազգային անձնագրերով։ Էդի ընդամենը Ռուսաստանի 10%-ն է։ Իրանք քո մոտ չեն գա, կպրծնենք։ Չէ, չես կարա, չէ, տենց։ Չես კი ձև տալյանի Դե հիմա երկիր ես կառավարում։ օրակարգ է մտցված Ռուսաստանի կողմից մի քանի թեմա։ Երկաթգծի հետ կապված հարցը, Եվրամիությունը կպահանջի Հայաստանից վիզային ռեժիմ մտցնել Ռուսաստանի հետ, ասում է Ռուսաստանի լրատվամիջոցները եւ քաղաքական մեկնաբանները։ Բրյուսելը խոստանում է անդամություն Եվրամիության հետ, որպեսզի խզի Հայաստանը կապերը Հայաստանի կապերը իր Ռուսաստանի միջև եւ Եվրամիությունը կստիպի Հայաստանին միանալ հակառուսական պատժամիջոցներին։ Եկեք վիզային ռեժիմից։ Վիզային ռեժիմը հենց այդ է։ Իրանց համար կրիտիկական է Հայաստանի հետ օգտագործել որպես հետախուզական այդ գործակալական շարժի կետ։ Իրանք դրա համար են Հայաստանը օգտագործում։ Իրանց հիստերիկության զգալի մասը դա է։ Այստեղ դեսպանատան աշխատակիցների քանակը որ նայում, իրանք պարզա չէ, դիվանագետներ չեն։ Իրանք Հայաստանը օգտագործում են դրա համար։ Դրա համար էլ պետք է վերացվի դա։ Հասկանում եք, Հայաստան գալիս է Ռուսաստանից ինքնաթիռների քանակ։ Իրանք փակում են Զվարթնոցի օդը։ Այնքան է գալիս, որ դու ասենք ժամանակ ազատ բան չունես, պատուհան չունես նոր ռեյսեր ընդունելու։ Արա դրեք փակեք ու մեկ պամչտեն դա պետք։ Շատ հեշտ է, ասում եք, քանի հատ Հայաստանից է գալիս, այդքան Մոսկվայից կգա։ Վերջ, վերջակետ, պրծավ, չի լինում էլ, վերջ։ Չէ, ռադներդ քաշեք, իմ մարդկանց մասին էլ մի աչացեք, իմ ոնք Լարսով են գալիս։ Մերոնք ոտ-ոտ մեքենայով գալիս են։ Ով է, ինչ ինքնաթիռ։ Ինքնաթիռով ով է գալիս։ Շատ փոքր զանգված։ 200-350 տեղի թռցրեք, օրը 200-350 հայկական ավիաուղիներով թող գնա գա։ Այս սենց է, վզով է։ Մոսկվա, վсё։ Սիբիրում թող հայերը չապրեն։ Չէ, դե ապրում են։ Չէ, թող չապրեն, ինչի համար։ Չապրենով չի։ Չէ, օքեյ, ուզում ես Սիբիրում ապրես, ուրեմն դու Հայաստան հայրենիք չունես։ Հարցը սենց է դրված, ուզում ես ապրես Ռուսաստանում, պետք է նենց տեղ ապրես, որտեղից ուղիղ չվերթ կա Երևանից։ Եթե դու ապրում ես ուրիշ տեղ, պատրաստ տեղի գաս այնտեղ, որտեղից գալիս ես Հայաստան։ Չի նշանակում, որ դու ապրում ես ինչ-որ Սիկտիվկարում, ես պարտադիր պետք է Սիկտիվկարից ռեյս ունենամ Հայաստան։ Այդ ուրիշ հարց է։ Եղբայր, ուզում ես ապրես Սիկտիվկարում, պատրաստ տեղի, որ դու ժամանակ առ ժամանակ գնաս Մոսկվա, բայց հիմա նավթային այդ մշակող գործարանների ոչնչացումը, ավիացիոն կերոսինի ոչնչացումը, բենզինի պակասը, դեֆիցիտը, դիզելի, դա ավտոմատ Ռուսաստանը տրոհում է։ Նավոսիբիրսկից Մոսկվա արդեն օրը 2 ռեյս է մնացել, թե 3։ Հասկանում եք, այնտեղ Կրասնոյարսկի այդ ինչ որ կոչվում է Կրասնոյարսկի կրայ, ահռելի տարածք է։ Եվրոպայի կեսի չափ տարածք է, այնտեղ, ասենք, տեղից 2 թե 3 քաղաք կա, որ ռեյս ունեն Մոսկվա։ Ինչի համար Երևանից ավելի շատ ռեյս կա Մոսկվա, քան Կրասնոյարսկից արա, որը իր քաղաքն է։ Այդ նշանակում է մենակ մի բան, որ այդքան կապ չկա Ռուսաստանի հետ։ Մենք այդքան կապնված չենք։ Դա ընդամենը նշանակում է Ռուսաստանի համար Հայաստանը հանդիսանում է բան, քարվանսարայ։ Ինքը իր գործակալներին ուղարկում է Հայաստան, ինչ որ մի ձև շորերը փոխում է, կրոնը փոխում է, ինչ անում, ուղարկում է հետո աշխարհով։ Այդ սաղ մեր վզին է կոտրվել։ Չի կարա Նիկոլը սրա մասին չիմանա։ Եթե Նիկոլը սրա մասին չգիտի, ուրեմն ինքը սխալ պաշտոնի է նստած։ Ինքը գիտի։ Եթե ինքը գիտի ու դեմը չի առնում, հետևաբար ինքը դառնում է ինչ։ Ճիշտ է, երրորդ երկրի շահերը սպասարկող անձ։ Այտենց է։ Ուզում եք մինչև վերջ, հա։ Չէ, դե հանցագործություն չկա ապացուցված։ Եթե հանցագործություն կա, դա չկա հանցագործություն ապացուցված։ Ուղղակի օգտագործում են այդ ճանապարհը, բայց դու իրանց օժանդակում ես։ Դե կապացուցենք երևա։ Չէ, իրավական դաշտում ենք մնում։ Իսկ սա, որ կստիպի Հայաստանին միանալ հակառուսական պատժամիջոցներին, այսինքն Հայաստանը երազանքն է, վաղուց պետք է միանանք։ Վաղուց պետք է միանանք։ Դա ընդամենը նշանակում է, որ սպիտակ մարդ ես, ոչ թե մեյմուն։ Որովհետև հիմա Ռուսաստանի դեմ պատժամիջոցներին չմիանալը դա մեյմունություն է։ Հայաստանին ինչպես է հաջողվել մինչ այժմ չմիանալ պատժամիջոցներին։ Դուդուկը միացնելով։ Չալոնք աղա։ Բացեք ավելի։ Դե ինչ բաց է, մկների ժողովը չեք տեսել, ոնց են բացատրում, որ ոչ ոք չեն անում։ Այ տենց մինչև կատուն գա, կասի ասա, ասա։ Ախր բան է, մեզ մոտ ամեն ինչ կա։ Ամեն ինչ կա, ազգային ժողովը, Հովիկ Աբրահամյանը ժամանակին մկների ժողովը արգելեց, որ ցույց չտան, որովհետև տենց շուր կապեր կար։ Մարդիկ այդ կապերը տեսնում էին, սա խնդում էին։ Բայց շատ իզուր։ Այդ մուլտֆիլմը պետք է ասենք պարտադիր կերպով, չգիտեմ, ամիսը մեկ անգամ բոլոր հայկական հեռուստաալիքներով ցույց տան։ Գովազդ ենք հայտարարում եթերում, որից հետո տեսնենք այդ ինչ 2 միլիարդ վարձավճարի մասին են ասել Փաշինյանը եւ ամբողջ ռուսաստանյան մամուլը զնգում է այդ 2 միլիարդով, խոսքը գնում է հայկական երկաթգծի հետ կապված ինչ որ խոսակցություն է եղել եւ որ դեպքում կարող են եւ Հայաստանը եւ Ռուսաստանը դիմել դատարան էլի նույն թեմայով։ Դրա մասին կխոսենք գովազդից հետո։ Գովազդի եթերում, սիրելի բարեկամներ, մնացեք մեզ հետ։ Ֆելիչե ժամանակակից ատամնաբուժական կլինիկա։ Այստեղ հարմարավետությունն ու խնամքն առաջնային են։ Այստեղ կիրառվում են ատամնաբուժական ամենաժամանակակից տեխնոլոգիաներ, ճշգրիտ ախտորոշում, արդյունավետ բուժում, նուրբ փորձառություն եւ անհատական մոտեցում։ Սկսած սովորական մանրուքներից մինչեւ առաջադեմ ընթացակարգեր, այստեղ դուք գտնվում եք բարձր որակավորում ունեցող եւ փորձառու ատամնաբուժական մասնագետների ձեռքերում։ Մեր բարեկամական եւ հյուրընկալ անձնակազմն այստեղ է յուրաքանչյուր այցը հաճելի դարձնելու համար։ Ֆելիչե։ Ձեր առողջ եւ ամենաերջանիկ ժպիտը սկսվում է այստեղից։ Եկեք եւ բացահայտեք նորարարության, փորձագիտության եւ կարեկցանքի կատարյալ համադրությունը։ Երևան Փոստը Գրանադա Հյուզում տեղեկացնում է. Դրամական փոխանցումներ 1%-ով։ Օդանավով 1 պաունդը 2.99։ Նավով ուղարկեք մեկ արկղ, երկրորդ արկղը անվճար։ Ավտոմեքենաների փոխադրում անհավատալի արժեքներով։ Ինչպես նաև կահույք և մեծ չափի բեռների փոխադրում։ Jackpot հագուստի խանութը երկրորդ մասնաճյուղն է բացել Գլենդելի սրտում, որտեղ կարող եք ձեռք բերել եվրոպական և ամերիկյան ընտիր հագուստեղեն, կոշկեղեն, աքսեսուարներ, պայուսակներ ամենահարմար արժեքներով։ Նաև կարող եք ցանկացած ապրանք պատվիրել և ձեռք բերել կարճ ժամանակում։ Jackpot-ի Գլենդելի հասցեն է 1135 North Pacific Avenue, հեռախոս 818 813 22 52։ Jackpot հագուստի լավագույն կենտրոնը Գլենդելում։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ։ Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Նոյան տապան տպարան, Նոյան տապան հրատարակչություն։ Շարվածքից մինչև տպագրում։ Զանգահարեք, գրեք, այցելեք։ Միասին պատրաստենք ձեր գիրքը, ամսագիրը կամ թերթը, որտեղ նշվելու է՝ տպագրված է Նոյան տապանում։ Սիրելի բարեկամներ, հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք սոցիոլոգ վերլուծաբան Կարեն Սարգսյանի հետ եւ այսպես հայկական երկաթգծի հետ կապված պատմությունը, ինչ կարող ենք ասել դրա մասին։ Ոչ մի վաղուց պետք է վերցնենք։ Դե Փաշինյանը ասում է դա պատկանում է Հայաստանին, միայն կառավարման ենք հանձնել Ռուսաստանին եւ կարող ենք օգտագործել երկաթգիծը այնպես, ինչպես մենք ուզում ենք։ Հիմա ի՞նչն է պրոբլեմը։ Ինչա պետք որ սա ստեղից դնես ստեղ կամք։ Կամք։ Դուք ասում եք այնտեղ Αերոֆլոտ, չգիտեմ ինչ։ Էդ էլ է կամք։ Կոնկրետ երկաթգծի հետ կապված ինչ որ քայլ է ուզում անի Փաշինյանը, բայց Տեսեք, եկեք այնտեղից գամ, որպեսզի հասկանանք, հա, որ նույն պատմությունն է։ Αերոֆլոտը որ երրորդ տարին օգտագործում է ինքնաթիռներ, որոնք միջազգային ստանդարտով սպասարկում չեն անցնում, որովհետև Αերոֆլոտին ըստ օրենսդրության արգելված է այլ երկրները օգտագործել որպես բազա, իսկ Ռուսաստանը արգելված է տրամադրել այն սարքավորումները, բաներ, որոնք պետք են ինքնաթիռը սպասարկելու համար։ Հիմա այնտեղ իրանք զբաղված են այսպես ասված կանիբալիզացիայով, ինչ որ մի ինքնաթիռ քանդում են, մաս-մաս դնում են ուրիշի վրա, ինչ որ բաներ են անում։ Չինաստանից ինչ որ ջեներիկներ չէ, ինչ որ չինական կոպիաներ են բերում տարբեր սարքավորումների, ընդհուպ մինչև շարժիչների եւ այլն եւ այլն։ Այս ամեն ինչը արգելված է։ Քաղաքացիական ավիացիայում սա արգելված է, սա չի կարող, մարդկանց հետ գործ ունես, մարդկանց կյանքերի, ընդ որում 11,000 մետրի վրա կամ 8,000 մետրի վրա, քեզ ոչինչ չի փրկի, նավ չի որ դնես փուչուր նավակների մեջ, ասես լավ քշեք գնացեք, ուղղակի գնում մեռնում ես, ու վсё։ Դրա համար այդ բոլոր ռուսական ինքնաթիռները իրանց արգելելը Հայաստանի օդային տարածք մտնելը կամքի հարց է։ Ոչ մի հիմնավորում պետք չի, հիմնավորում այն է, որ եղբայր, ինձ ուրեմն ինչ ես Բոյինգ ես բան անում, ինձ մտ Բոյինգից թուղթ տուր, որ դու վերջի 6 ամսվա մեջ պարտադիր բանը անցել ես։ Կարաս ցույց տաս։ Չէ, հավքի հետ քո ժեշտը գնաց տից։ Բայց այնտեղ պայմանագիր չկա եւ չի արվում, այո, բայց չկա պայմանագիր։ Դե հիմա դու իրավունք ունես ԱՅԱՏԱ-ով։ Նույն բանը վերաբերվում է ռուսական երկաթգծերին, որոնք, եթե չեմ սխալվում, փետրվարի 26-ից պատժամիջոցների տակ են, առաջի փաթեթով։ Բայդենի եւ Եվրամիության փաթեթով բանի պատժամիջոցների տակ են։ Հիմա դու որ ասես հարավային երկաթգիծ, Կարաս подшипник փոխես։ Չգիտեմ, կներեք հայերեն ոնց է։ Ինքը որ ասեց, հա, կարաս միանգամից կանդալես, տանես 15 տարով նստացնես, որովհետև դա պատժամիջոցների բան է։ Ինքը իրավունք չունի, подшипник-ը համարվում է այդ 88 կոդի մեջ, հա, որը Ռուսաստան տալ չի կարելի, հայկական երկաթ այդ բանը ЮԿЖԴ կոչված է, հարավկովկասյան երկաթգծերը ամբողջությամբ պատկանում են ռուսական երկաթգծերին, իր հետ ցանկացած նմանատիպ հարաբերությունները արգելված են։ Եթե դա ստեղծվել է մի տեղից, ուրեմն դա ստեղծվել է օրենքի շրջանցելով։ Եթե ինչ-որ մեկը օրենք է շրջանցել, ինքը պիտի դատվի։ Վերջակետ։ Այսինքն դա հենց այն կետն էր, հիշում եք, հակառուսական պատժամիջոցների։ Հենց այդ է հարցը, խնդիրը ստեղ փորձում են տանեն ով որտեղ դատի կտա, ինչ կանի, ոնց կանի, արբիտրաժ, մարբիտրաժ, արբիտրաժները բոլորը ինչ որ թագավորություններում են, սա պետք է ֆիքսել։ Ուրիշ տեղ արբիտրաժ չկա, այդ շատ հետաքրքիր բան է։ Ինքը Ստոկհոլմն է կամ Ամստերդամն է ու Նիդերլանդներն են կամ Լոնդոնն է։ Կարաս Կոպենհագենը, եթե չեմ սխալվում, տանես, բայց դրանք բոլորը Ռուսաստանի հանդեպ ամենակոշտ ու կոպիտ պատժամիջոցներ մտցրած երկրներն են։ Ասենք Ռուսաստանի հույսը ինչ ա, որ ես կմտնեմ, ասենք, բան, Ստոկհոլմ ու կասեմ, գիտես ինչ կա, այս ЮԿЖԴ-ն բանա, օրենքա խախտում։ Խնդիրը այն է, որ Հայաստանը չի մտնում, Ռուսաստանը պիտի մտնի, որ չի կարա Հայաստանը ինչ-որ գործողություն պիտի անի, չէ՞։ Ինքը չի կարա մտնի։ Ռուսական երկաթգծերը, որոնք պատժամիջոցների տակ են, Բուչա Իրպենը անելու համար, որոնք զենք են տանում, հասցնում, որ Ուկրաինայում երեխա մեռնի, ինչ մտնում են Ստոկհոլմ, ասում են Ացիպերյան Նատաշը, Հայաստանը ինձ նեղացնում է, ոնց եք էդի պատկերացնում։ Այդ պահին կարաս մտնես երկու հատ չապալախ տաս։ Պարոն Սարգսյան, հիմա ամենաառաջին հարցս էս ռուս Փաշինյան Մոսկվա, այսպես ձևակերպեցի, անգամ Փաշինյան Պուտին չեմ ասում, ով ում դեմ է սրում, Փաշինյանն է սրում իր հարաբերությունները Մոսկվայի հետ, Մոսկվան է սրում հատուկ հարաբերությունը Փաշինյան, եթե ինչ որ մեկը մյուսի դեմ սրում է, ոչ մեկ ոչ մի չի սրում։ Ոչ մեկ ոչ մի չի սրում։ Ռուսաստանը ուզում է, որպիսի Փաշինյանը տանի պրոռուսական քաղաքականություն։ Ոչ մեկ, ոչ մի բան չի սրում։ Նա էլ ասում է էքսկլյուզիվ, ինչ ասեց, էքսկլյուզիվ հարաբերություններ, ես մերժում եմ։ Էքսկլյուզիվ հարաբերություններ Իրանից ոչ մեկ չի ակնկալում Մոսկվայում։ Իրանից ակնկալում են պրոռուսական քաղաքականություն։ Պրոռուսական քաղաքականությունը նշանակում է, որ որտեղ որ հնարավոր է, Ռուսաստանի շահերը Նիկոլը պիտի պահի։ Ինքը այդ բանով էլ, ինքը սաղ կյանք տենց է գործը։ Այդ իրա վեկտոր չփոխելը դա է։ Այսինքն ինքը պիտի անի այն, ինչը որ արել է նախորդ 5 տարին։ Այսինքն իսկ հիմա իրա մոտ չի ստացվում, չէ, հիմա իրա մոտ չի ստացվում ուրիշ հարցը։ Հիմա եվրոպացիք եկել են, ասել են, էշը դու ես։ Հասկացար, արա։ Հիմա դու կանես անենց, ոնց որ մենք ենք ուզում։ Այդ Ուրսուլա ֆոն դեր Լայենը չեկավ, որովհետև տենց բան սպայկան այսենց տղեկ էին ու տենց ծիրանը մնացել էր վրեքները։ Չէ։ Ինքը ասեց, էլ չսկսեք ստե հեքիաթ պատմել, որ պիտի գնաք Ռուսաստանի տակ պարկեք, որովհետև ձեր ծիրանը չեն ընդունում։ Ինչ կա, սաղ տվեք, վերջի վարանդ կտանենք Աֆրիկա սոված մարդկանց։ Ինչ ունեք, սաղ բերեք։ Գիտեք ինչով պրծավ։ Գրեթե ոչ մի բան չտվեցին, որովհետև սուտ էր։ Այսինքն։ Բա ինչ։ Ով ինչը չտվեց։ Բա ինչ ենք տվել։ Ինչ, հա, չէ, տվել ենք, ինչ ենք տվել։ Ծիրանը, ծաղիկը 26 երկիր, միրգը 21 երկիր։ Միզեր, միզեր, միզեր։ Միզեր։ Պրոստ ուղղակի ճանապարհը բացվել է, որ կարան տանեն, բայց նշի որ տանում են։ Միևնույն ժամանակ, ասենք, Թուրքիայից տարվող ծիրանը մտավ պատժամիջոցների տակ, որ հայրեսաղ գնացին Թուրքիայից թուղթ բերին, որ թուրքական ծիրանը ու տարան ընդ։ Բա վարդերը դառան պարսկական։ Այսինքն դա ինչ է, ինչի մասին է խոսում, որ չեն տանում Եվրոպա։ Ուղղակի այդ օպերացիա էր, որ պետք է անենց անեին, որ Եվրոպային ասեին ԱՊԿ-ներս, դուք իհարկե եկաք մեզ լավություն արեցիք, բայց մենք չենք կարա ձեր հետ ելնենք, որովհետև տես Ռուսաստանը սենց արեց, պետք է անենք նենց, որ Պուտինն է ուզում։ Անդից եկավ մի հատ կուկիշ, կուկիշ չէ, եկավ Ուրսուլա ֆոն դեր Լայենը, ցույց տվեց կուկիշ։ Ասեց չկա, էդի չի անցնում, ինչ կա սաղ տվեք, սաղ առնում ենք։ Հիմա ինչ վիճակ է։ Այ հիմա այն վիճակն է, որ Նիկոլը էլ չի կարող ասի ինձ Ռուսաստանը շատ է ճնշե ժողովրդի սոված է պահում, դրա համար կլինի մենք մի քիչ է պարկած մնանք Պուտինի տակ։ Անդից ասում են ինչ տա ճնշում։ Փող ես ուզում, առ 50 միլիոնը քեզ փող։ Ծաղիկ ես ուզում, բեր ծաղիկը, հոլանդացի կասեն տվեք։ Էլ ինչ ունես, որ պտի տանես, առանց դրա կյանք չունես, որ պտի տանես Ռուսաստան, ջեբդ պտի լցես, ինչ ես ուզում։ Ինչ հեքիաթ սրանք պատմեն, եվրոպացի կասեն ցենտր է։ Պատմությունդ ինչ է։ 5 միլիոն եվրո տուր։ Ուրիշ։ Սրանք տեղ չունեն էլ եվրոպացիքին խաբելու։ Ստիպված պտի անեն ինչ որ խոսք են տվել։ Բայց այն ինչ որ խոսք են տվել չեն կարող անեն, որովհետև Մոսկվայից ասում են ընկեր, դու մեզ ուրիշ բան ես ասել։ Դու վեկտոր պտի չփոխես, ես էլ ասում եմ չեմ փոխում ընկեր։ Էքսկլյուզիվ չի ուղղակի հարաբերությունները։ Հա, օքեյ, էքսկլյուզիվ չի, բայց վեկտոր չես փոխում։ Չեմ փոխում։ Վեկտորն է փոխում ինձ։ Խնդիրը նրանում է, որ Նիկոլը այնքան է սաղին սուտ խոսացել, որ Պինոկիոյի օրն է անգե, քիթը այնքան մեծ է, որ բան է անում, պատին է խփում, չի կարում ոչ մի բան անի։ Ստիպված նստել է, ասում է, «Я в домике»։ Ինձ ուր տանում են, ես գնում եմ։ Ինչ Ով էշ, ես փալան։ Ինչ ելք կա այդ Ում համար, այդ ինչ իդեալական է։ Հա, ասեմ ինչ ելք կա։ Շլապեն պտի առնի, գնա Իջևան։ Ասի բան չեմ հասկանում, ճշմարտություն ասի։ Ասի կներեք, բան չեմ հասկանում, իշխություն եմ արել, որ դառել եմ մի հատ էլ վարչապետ։ Անիծված լինի այն օրը, որ ես դառա վարչապետ։ Գնա Իջևանում էշ քշի։ Որովհետև ինքը պատրաստ չի իրական փոփոխություններին, որոնք հիմա տեղի են ունենում։ Ինքը չի կարա երկիրը առաջնորդի այս իրավիճակում, որ ասենք, չգիտեմ, Ուկրաինան իրանական նավ է խփում, հետո եվրոպացիք հետ բարիշում է այդ նավի բանի համար։ Պատրաստ չի այս մարդը։ Չեք տեսնում, ինքը մարզերից չի գալի, որովհետև այդ իր միակ կոմֆորտնի զոնան է։ Գյուղը, որտեղ միջին կրթությունը 7 տարի է, այդ միակ Նիկոլ Փաշինյանի կոմֆորտնի զոնան է։ Պլյուս լրագրողները, որոնց ասենք հալալ 80%-ը գոռում է հողատու դավաճան, իրան ձեռ է տալի, որովհետև հիստերիկություն է։ Իսկ իրա լրագրողական փուլը ասում է, «Վայ, ինչ լավն ես դու, արի քեզ մեծարենք, ոտիդ տակը խոտուտ տանք»։ Ոչ մեկ չի ասում, տղա ջան, դու բյուջե չունես։ Ինչի համար մտցրեցիր թոշակառուների պարտադիր բժշկական ապահովագրությունը, 100% իմանալով, որ այդ ամենավտանգված բանն է, խավն է։ Այսինքն իրանց 100%-ը պտի գնան բժշկի, ու դու դա սարքեցիր անվճար իրանց համար։ Ու իրանք սկսեցին գնալ։ Ոնց է իր հաշվե, որ դու մի տարի չդիմացար։ Դու համակարգը չես փորձարկել, դու փորձարկման փոխարեն սկսել ես խաղալ մարդկանց կյանքի հետ։ Այսինքն դու թոշակառուին, որ ասում ես քոնը անվճար է, հետո կեսից ասում ես քոնը դառավ 25%, դու իր կյանքի վերջի տարիները ասում ես, դե քեզ մի հատ է հագցրինք, խաբինք։ Մի հատ Սովետը խաբեց, մի հատ Ռոբը խաբեց, մի հատ Սերժը խաբեց, մի հատ է ես խաբեմ, էլ ինչ կլինի։ Ա, Լևոնը խաբեց, մի հատ չմոռանանք։ Ինչով։ Դե ինչով կարած է խաբել են, հիմա էլ սենց են խաբել։ Ասել են սկզբից անվճար է, հիմա անվճար չի։ Այն մարդը գնացել դիագնոստիկան ստացել է, հիմա գիտի, որ պետք է վիրահատություն անի, իրան ասում են, դե գիտես ինչ կանես, չի որ անվճար է այս վիրահատությունը։ Օրինակ, չգիտեմ, դեղերի փողը դու պետք է տաս, կամ դեղ չկա։ Հիմա այդ մարդը ոնց պետք է ապրի դալշը։ Ինչ պետք է անի։ Խաբել են, չէ՞ իրան։ Էդը տենց չի արվում։ Դու չես փորձարկի համակարգը, դու չես գնահատել ռիսկերը, դու արել ես ամեն ինչ, որպեսզի շատ ձայն հավաքես ընտրություններին։ Շնորհավորում եմ, հավաքել ես։ Հիմա ինչքան ձայն հավաքել ես, այդքան քեզ հայհոյելու են։ Դրա համար եմ ասում, անիծելու է այն օրը, որ ինքը ընտրվեց։ Այլ թեմաներ։ Իրան կատարած այցից հետո տարածքային կառավարման ենթակառուցվածքների նախարար ասել է, որ Հայաստանը դրական է գնահատում Թեհրանի առաջարկը Իրանից գազի ներմուծման ծավալները ավելացնելու վերաբերյալ։ Սա այսինքն Հայաստանը կարող էր եւ մերժել այդ առաջարկը։ Այդ եմ ուզում ասեմ, դուք պատկերացնում եք մակարդակը մարդկանց։ Այսինքն ով էր խանգարում ի սկզբանե 21 թվից այդ գազը բերել ու պրծնել Ռուսաստանից, ոչ մեկ չի հասկանում։ Ասել եմ, կա իրանական գազ, կա հնարավորություն Ալեքսանդրետից, Ադանայից բան ստանալ, այնտեղից երկաթգծով բերել, Այդ դրա խաթր կբացվի։ Գազի պրոբլեմ չկա։ Հա, պիտի դրական է գնահատել։ Մի բան է, քաղաքական մի մեծություն էլ է, տենց որ ասենք դրական է գնահատել։ Լավ, վերցնենք հայ-իրանական հարաբերությունները, ինչ որ դրական կամ փոփոխություն, ինչ որ բան մենք տեսնում ենք, հայ-իրանական հարաբերությունները մի քանի երկիր փորձում է փչացնել շատ ակտիվորեն։ Նու հələ որ չի ստացվում, ինձ չի թվում որ իրանք այդքան ռեսուրս ունեն, որ ստացվի ժամանակի, իրանք ավելի շուտ կկործանվեն, քան կարողանան ազդել այդ հարաբերությունների վրա։ Հայ-իրանական հարաբերությունները դրանք հայ-իրանական հարաբերություններն են։ 6000 տարի է տևում։ Կարող ենք արձանագրել, որ այս ամերիկա-իսրայելական եւ իրանական պատերազմի շրջանակներում ժամանակահատվածում չեն վատացել, գոնե առնվազն դա կարող ենք ասել։ Չեն վատացել։ Ավելի ամրապնդվել են։ Չէ, սենց ասեմ, չեն վատացել, է դարձել Հայաստանը։ Այնտեղ չէ, այնտեղ Իրանի համար ոչինչ չի փոխվել։ Ոնց ասեմ, ոչինչ չի փոխվել, սրանք շատ փոքր բաներ են։ Տրիպն է, որ համը հանում է, բայց ես զգուշացնում եմ, եթե հանկարծ նույնիսկ սրանք փորձեն, տրիպը, ասենք, շաբաթը մեկ տրաքելու է։ Իրանը ունի բավականաչափ մարդ, ով կարան Արաքսը լողալով գան, տրակացնեն գնան էլ։ Այսինքն տրիպի ճակատագիրը պարզ կլինի, երբ որ Տրիպի ճակատագիրը պարզ է, տրիպը չի աշխատելու։ Տրիպի ճակատագիրը պարզ է, տրիպը չի աշխատելու, միջին միջանցքը չի աշխատելու, թուրքական ֆակտոր էս երկիր մոլորակի վրա էլ ոչ մեկ թույլ չի տալու Թամերլանից հետո։ Ոչ մեկ, ոչ մեկին դա պետք չի։ Աշխարհում ոչ մեկին պետք չի, ասեմ ավելին։ Թուրքիայի քաղաքական վերնախավի հալալ կեսին էլ պետք չի։ Այսինքն, բացի մեկ պայմանական կոչված երկրից, որը 47 թվականին նստել են, որոշել են, որ պիտի ստեղծվի, ու իրա կողմից գնված քաղաքական էլիտաներից մեկ ուրիշ երկրում ոչ մեկին պետք չի հակաեվրոպական այտենց մի հատ հրեշ երկիր մոլորակի Իսրայելին նկատի ունեք, հա? Իսրայելին եւ Ամերիկայի վերնախավի մի մասի։ Հակաեվրոպական հրեշ ոչ մեկին ստեղ պետք չի։ Ոչ մեկ չի ուզում Եվրազիայում նորից ստեղծի այդ անհասկանալի գոգ-մագոգների արշավանքները։ Ինչի՞ է Նիկոլը կպել այդ տրիպից, չգիտեմ։ Էլի եմ ասում, կարող է տարիներ անցնի, պարզվի, որ նաև կոռուպցիոն բան կա այդտեղ։ Կամ ապուշ է, Վիտյոկն ու Զյատյոկը խաբել են, կամ փող են տվել, կամ իրան չեն տվել, օրինակ իրա կողքի մեգա դախլճիներին են տվել։ Չէ, դե նա ասում է դա Ադրբեջանի հետ խաղաղության երաշխիքն է։ Ոչ մեկ խաղաղության երաշխիքը Եվրոպան է, եվրոպական դիտորդական առաքելությունն է։ Դու ուրիշ խաղաղության երաշխիք չունես, դու չես կարա երաշխավորես խաղաղություն նրանով, որ քո ռազմավարական ամենակարևոր կտորը կտրում ես, սարքում ես պռախադնոյ դվոր։ Էդի երաշխիք չի։ Էդի հանձնվել է։ Ոնց կարա դա լինի երաշխիք։ Երաշխիքը քո բանն է, Գարիկն է Պետրոսյան կորպուսի հրամանատար, որ հիմա նստած է այնտեղ։ Ժողովուրդ, մոռացեք, երաշխիքը մենակ զենքն է, եթե այս աշխարհով եք նայում։ Զելենսկու երաշխիքը ի՞նչն էր։ Այն տղեկը, ովքեր ԱՏՕ էին անցել, ովքեր կանգնեցին, առաջի 4-5 օրը չհանձնվեցին, որ կապը չկար Կիևի եւ բրիգադների միջև։ Ովքեր ուղղակի ասել էին՝ «Առհա Պուտինին չես անցնում, всё, դու ստե մեռնում ես։ Կամ մենք, կամ դու»։ Իրան-Ուկրաինա հարաբերությունների վտանգավոր զարգացումը ոնց որ թե հնարավոր եղավ կանխել։ Ինչ տեղի ունեցավ եւ պարզապես ասեմ, որ Իրանի Իրանի եւ Եվրամիության արտգործնախարարները, այսպես ներկայացուցիչը Եվրամիության Կալասի հետ Արաքչին խոսեց։ Դա ահագին կարողացավ թուլացնել լարվածությունը։ Պետք է հասկանալ, որ Կիևում փոխվում է կառավարություն, բայց մինչև Ռադայի արձակուրդի գնալը Զելենսկին չհաջողվեց, որտեղ այնտեղ բան կար, ներքին քաղաքական ընդվզումներ կան փողոցում, մարդիկ կոնկրետ պաշտպանության նախարար են պահանջում Ֆյոդորովին։ Զելենսկին չկարողացավ նշանակել երեք կարևորագույն անձ, պաշտպանության նախարար, արտգործնախարար եւ ՍԲՈ-ի, այսինքն ուկրաինական անվտանգության ծառայության պետին։ Այսինքն հիմա, քանի Ռադան արձակուրդ է, այնց հիմա այդ երեք պաշտոնները թափուր են։ Թափուր են ինչ իմաստով, պաշտոնակատար կա, բայց թափուր են։ Հիմա այս ընթացքում, քանի բանը չկա, ենթադրում եմ, ոչ մի ապացույց դրա չկա, բայց որ Զելենսկին պիտի գնար Տրամպի հետ հանդիպելու, որոշվել էր, որ մի հատ բան անեն, քայլ անեն, յանի մենք էլ ենք Իրանին խփում, արի մեզ ռակետ տուր, Պետրիոտի մասին էր խոսքը, հրթիռներ էին ուզում, явно այնտեղ բազարը։ Ու մի հատ տենց դեմարշ էին արել։ Ոչ մի արդյունքի չեն ստացել, որովհետև նաև Տրամպը հայտարարեց այն ինչ որ ասել էր, որ ես ձեզ կտամ Պետրիոտի լիցենզիաներ, որ դուք արտադրեք։ Հետական չէ, հիմա տենց չի որ կտանք, 300 Պետրիոտ պակ 3, տենց չի որ կտանք, այսինքն հետ է խաղացը սաղ։ Սա հետ է Տրամպն է, ինչ է։ Այս ամեն ինչի հետ միասին Զելենսկին արը գնացել էր վաբանկ։ Հիմա ենթադրում եմ, որ ինչ-որ մեկը այդ հրահամանը տվել է, համաձայնեցրել է Զելենսկու հետ։ Պաշտոնապես, որ այդ նավի վրա զենք էր տեղափոխվում։ Ինչը մեծ հաշվով եվրոպական տեսանկյունից սենց է, եղբայր, մենք էլ ենք քեզ զենք տալիս։ Հիմա որ դա սարքեն մատի փաթաթան ու սկսեն խփել մեր նավերին, որոնք քեզ զենք են բերում, մեզ դա ձեռք չի տալիս։ Ոնց որ քեզ խելոք պահի։ Դու եվրոպական անվտանգային համակարգի մի մասնիկ ես, դու չես կարա անհետույքա գլուխ քայլեր անես երրորդ երկրի նկատմամբ, խառնվես մի պատերազմին, որը ընդհանրապես քոնը չի։ Ընդհանրապես քոնը չի։ Հիմա դա դիտարկվում է, որ դու փորձել ես խառնվել պատերազմին, որը քոնը չի։ Դրա համար անմիջապես դրանից հետո նախորդ Բրիտանիայի պաշտպանության, Բրիտանիայի նախորդ պաշտպանության նախարարը ուղղակի մեսիջ ուղարկեց, բաց տեքստով ասեց, որ մենք պատերազմի սկզբից Նետանյախուին եւ Իսրայելին պահանջում էինք, որ իրանք պրոուկրաինական դիրք զբաղեցնեն, չեն արել։ Դրանից հետո եղավ այդ բանը, այդ որ մեմի նման գալիս է, բայց լրիվ սպասելի է, որ Ռուբիոն որ հայտարարել էր, որ Ամերիկան էլ չի ուզում համաշխարհային ոստիկանի դերը կատարի, իրան դեմ որ տենց բան կա, որ Մակրոնը պատասխանել էր, բայց դե եթե չեք ուզում, բայց Իրանում ինչ գործ ունեք։ Այսինքն դուք շիզոֆրենիկ չեք, ավելի շուտ դուք շիզոֆրենիկ եք, որովհետև դուք մի ձեռքով ասում եք, որ չեք ուզում Ուկրաինայում, որովհետև օգնեք, չեք ուզում զբաղվեք դրանով, բայց միևնույն ժամանակ Իրանում ուզում եք եւ անում եք։ Այսինքն ինչ որ միտեղ չի խոսում, դուք կամ շիզոֆրենիկ եք, կամ սուտասան։ Այդ քայլը ոչ մի արդյունքի չբերեց, ընդհանրապես ոչ մի ապացույց չկար, որ այդ նավի մեջ զենք էր։ Ասենք շատ մեծ հավանականությամբ այնտեղ հայկական վարդեր էին, օրինակ։ Որ նավ էր, խփին տրաքեց էլ։ Հիմա պարզ է, որ Կայա Կալասը որպես Եվրամիության ներկայացուցիչ ունի ցանկություն, որպեսզի դա չխորանա այդ կոնֆլիկտը։ Դե հաջողվեց, եթե Արաքչին խոսել է, նշանակում է Իրանն էլ որովհետև Իրանն էլ է հասկանում ինչի մասին է։ Իրանն էլ է հակված եղել։ Ժողովուրդ, Իրանը ունի երկիր է, պատմություն ունեցող, դիվանագիտություն ունեցող երկիր է, ամուր քաղաքական բան ունի, վերնախավ ունի։ Նա կարող էր ասել, ես չեմ ուզում լսել։ Չէ, դե իրանք ասեցին սկզբից, ասին դե քեզ խելոք պահի, որովհետև ցույց տվեցին, որ եղբայր, մենք Կիև ենք տալի։ Ու Ուկրաինայում էլ ալիք բարձրացավ, դա շատ օգնեց իրականում, որովհետև Ուկրաինայում էլ մարդիկ սկսեցին գրել, հիվանդ եք դուք։ Չտեսաք Իսրայելի հերը անիծեցին, ասում, սաղ այդ բաները այնտեղ կանգնած այդ հրթիռներով։ Հիմա ինչ ուզում եք Կիև մի հատ էլ հարավից հրթիռներ։ Այսինքն նման, սա դուք ասում եք հաստատված չէ, բայց կարող է նման պրովոկացիաներ դեռ լինեն եւ ոչ միայն այս պրովոկացիա չէր, ուղղակի սա։ Չէ, կարող են լինել նմանատիպ պրովոկացիաներ։ Միանշանակ։ Ինչպես օրինակ էս Իսպանիա Մարոկո, էս ինչ է, էս ինչ։ Իսպանիա Մարոկոն էլ է նույնն է, շատ հետաքրքիր է, որ հենց որ Եվրոպան Իսրայել այդ խնդիրները ունենում, ինչ որ տարօրինակ ալիքներ են բարձրանում բաների, անհասկանալի միգրանտների, որոնք լցվում են։ Էս Սեուտան պարզ է, հին պատմություն է։ Այնտեղ ընդ որում պետք եղած ժամանակ Իսպանիայի, հա, Իսպանիայի դե Մարոկոյում Իսրայելը նախ շատ ուժեղ է Մոսադի մակարդակով, հենց որ դա դժվար չի կազմակերպել։ Աֆրիկայից հավաքում ես լնգուլաված թափուկներին, ասում ես այնտեղ բան, սպիտակ կանայք կան մինի յուբկեքով ձեզ են սպասում, համելիկ ութը, չեք տենում, սա առողջ տղամարդիկ են վազում։ Ինձ միշտ զարմացրել է այդ բանը, մանավանդ եվրոպական ձախերի, վայ ինչ մեղք են, վայ ինչ մեղք են, որն արա։ Առողջ տղամարդ է, թող եթե երկիրը կառուցի։ ընդհանուր առմամբ ես ըստ այդ բանի առումով ես, ասենք, չգիտեմ, Մելոնի բանի կողմնակիցն եմ, մի քիչ նույնիսկ ավելի կոշտ։ Եթե իմ սահմաններին գալիս են ինչ-որ առողջ տղամարդկանց ինչ-որ զանգվածա վազելով գալի, ես հանում եմ գնդացիր ու սաղին փռում եմ։ Ինձ չի հետաքրքրում այդտեղ մարդու իրավունքները, ինքը չպետք է իմ սահմանը անցնի իմ օրենքը խախտելով։ Ես իմ քաղաքացուն իմ օրենքը Տարածքային հարց է բարձրացնում։ Չէ, ես իմ քաղաքացուն իմ օրենքը խախտելով նստացնում եմ։ Ես իսկ իմ քաղաքացին չի, դրեք գնդակահարեք դա։ Բայց Իսպանիան ուրիշ խնդիր ունի, եթե Իսպանիան շատ կոշտ արտահայտվի բանը, պրոբլեմը որն է, Իսպանիան թույլ չտվեց, որ ամերիկացիք իր օդային տարածքը եւ բազաները օգտագործեն ի օգուտ Իսրայելի, երբ որ այս բանը կար, պատերազմ, ոչ մի բան թույլ չտվեցին։ Ու Ղազայի տեսանկյունից, Ղազայի հատվածի տեսանկյունից իրենք շատ տենց հակաիսրայելական եւ պրո հումանիտար դիրքորոշում ունեն։ Դու ինչը ճիշտ է մեծ հաշվով, չի կարելի անել, ինչ որ Իսրայելը անում է Գազայում։ Հիմա եթե ինքը շատ կոշտ անի այդ միգրանտների վրա, շատ այդ իմ ասած ձևով դնի գնդացիրով գյուլի, Իսրայելը ասելու է, տեսար, դու ինձնից ոչ մի բանով չես տարբերվում, արի ես էլ եմ հիմա այտենց անելու։ Որովհետև իրան ուղղակի այդ մեսիջն է պետք, որովհետև ինքը տեսավ, որ Թուրքիայի չափալախը, երբ որ ինքը ասեց, ա, Թուրքիան հայոց ցեղասպանությունը արել, թուրքերը ասին, դու քեզ նայ ինչ ես անում։ Այդ տեսան, որ աշխատում է, որ աշխարհը ասեց դե պրինցիպի հա, հարց չկա, Թուրքիան արել է, Թուրքիան դրա համար պատասխան կտա, դու ինչ կապ ունես այդ պատմության, դու էլ ես անում։ Այդ նույն պատմությունն է, այսինքն հիմա Իսպանիան բավականին, նու Սանչեսի կառավարությունը բավականին սենց երկակի բան է։ Իհարկե Սեուտան Սեուտա է, դա ընդամենը Աֆրիկայի տարածքը, դու հանգիստ կարաս վերահսկես, որ իրանք Իսպանիա չգան։ Այսինքն դու կարաս սենց անես, որ չգան։ Որտեղ այնտեղ ինչ որ բան է, ֆերիով, լաստանավով փոխադրումներ են, հա, ինքը կպած չի Իսպանիային, ինքը հենց Աֆրիկայում անկլավ է։ Բայց մյուս կողմից, ասենք, դու կարաս այդ պատը նորմալ, նայեցի պատը ծիծաղս եկավ։ Եղբայր 380 վոլտ թող, դու կպածը մեռնի տեղում։ Դաժան բաներ եք ասում։ Չէ, իմ դաժանը որն արա, բա ինչ է նշանակում, առողջ տղամարդը, ասենք, բան, ես պետք է, ինչի համար դու պետք է, եթե Եվրոպա ինչ անես, ում ես դու պետք։ Գնա վիզա ստացի, գնա, եթե շատ ես։ Քանի որ մենք հետևում ենք բոլոր այդ զարգացումներին, որոնք դե այսպես թե այնպես ամեն ինչն էլ կապ ունի մեր տարածաշրջանի հետ եւ ի վերջո Հայաստանի հետ։ Ռուս-ուկրաինական ճակատում իրավիճակ, Թրամփ-Իրան կրկին իրավիճակ։ Թրամփ-Իրանը պետք է դիմանանք, պետք է դիմանանք մինչև midterm-ը։ Midterm-ից հետո նոր կարելի կլինի ինչ որ։ Նոյեմբեր է, սենց Հա, ինքը ամեն անգամ քաղաքական բաների հետ ելնելով։ Դե հիմա տեսեք, օրինակ, բոլորը մոռացել են, չէ, որ փետրվարի 28-ով բան կար, ասենք, Էպշտեյնի ֆայլերի նոր հատված հրապարակվեց։ Հետո նորից սրվեց, այդ մայիսին սրվեց նորից, որտեվ դատարանը պահանջել էր չֆիլտրված տվյալներ հրապարակվել, բոլորը մոռացել են։ Բայց իրականում սա այդ Էպշտեյնի ֆայլերն են։ Այդ Էպշտեյնի ֆայլերում բավականաչափ նյութ կա, որպեսզի Տրամպին Ամերիկայի նահանգներից առնվազն կեսում մահապատժի ենթարկեն, որտեվ երեխեքի հանդեպ սեքսուալ բնույթի հանցագործությունները Ամերիկայում մահապատիժ են։ Այսինքն դուք շարունակում եք պնդել, որ Թրամփ-Իրան այս պատերազմը, որը կոչվում է պատերազմ, կամ հարաբերությունների ալիքաձև փոփոխությունները կապված են այնուամենայնիվ Էպշտեյնի ֆայլի Միանշանակ, որտեղ մենակ Տրամպը չի, այնտեղ մենակ Տրամպը չի, հա, դա ամերիկյան վերնախավի մի մասն է, որոնք մանկապիղծ են, պեդոֆայլ են։ Ու այդ PDF-ների, այսպես ասած, պատմությունն է։ Խիստ սրացում։ Հա, հետաքրքիր էր Ռուբիոյի ձևակերպումը, նա ասեց, Իրանում պետք է ռեժիմը փոխվի, բայց նա կարող է չփոխվի, բայց փոփոխվի իր Ռուբիոն մի հատ թող հələ 4 համար մեծ կոշիկը փոխի նորմալ կոշիկի, թե չէ ման ա գալի ոնց որ բանը նույն Բուրածինոյի պես ա ման գալի, հերիք եղավ բոլեղ ավելի ասել։ Այսինքն նրա կոշտ Չի կարելի լուրջ ընդունել այդ մարդկանց, ոչ Ռուբիոյին, ոչ Բայց մենք Միացյալ Նահանգների մասին պետք է խոսենք։ Տեսեք, ես ասում եմ Թրամփ Իրան, Ռուբիոնն է ասում, բայց Միացյալ Նահանգներն է, չէ՞, Միացյալ Նահանգները մենք կարողանանք փորձենք հասկանալ այն ժամանակ, եթե midterm-ում ինչ որ բան փոխվի։ Հիմա դուք Միացյալ Նահանգ չունեք։ Միացյալ Նահանգներ հիմա չկան։ Կա ինչ որ մարդ, ով եկել է իշխանության, ապական է, այլանդակ է, քանդել է ամբողջ համակարգը, արտաքին քաղաքականության, հումանիտար ոլորտի, ներքին կառավարման, բոլորը մոռանում են, թե ինչքան բան Մասկը ոչնչացրեց Ամերիկայում։ Ուղղակի ոչնչացրեց։ Վետերանների միություն, բան, այդ կլիմայի փոփոխության դեմ պայքար, պետական դեպարտամենտի վերլուծական բաժիններ։ Այդ բոլորը ոչնչացված է։ Հիմա չկա Միացյալ Նահանգներ, որը որ մենք գիտենք։ Բայց ասում են Միացյալ Նահանգները կայուն կառույց է, այդտեղ կարևոր չի ով է նախագահը։ Արմենն էլ էր ասում, Հովհաննիսյան, տենց երջանկա հիշատակ։ Ասում էր ժամանակը կգա, հետ կպտտվի։ Ինքը ասում էր, որ օրինակ Տրամպն ու Մասկը իրար կրծելու են։ Ճիշտ դուրս եկավ, հա, կրծեցին։ Բայց այդ ժամանակ է պահանջելու։ Հիմա մնացել է մենակ այն ամենա ողնաշարային մասը, որը որ դատական համակարգն է, ամենակոնսերվատիվն է, որը մի կերպ պայքարում է։ Ֆեդերալ կառավարման համակարգում ոչ մեկ նախագահի դեմ չպայքարեց։ Նաև որովհետև ալտերնատիվն է վատը համակարգի, որովհետև ձախերն է իրանց հերթին դեմոկրատները, մի այլանդակ է նրանք են, էլի, բա մեկ-մեկ նս բաներ են անում, ապշում ես, ասում։ Այսինքն այնտեղ համակարգը իրոք ճգնաժամ է ապրում։ Բայց քանի որ Տրամպը հիմնվում է անգրագետների վրա, իսկ անգրագետները գրագետներից շատ են, այս անգրագետները խեղդում են։ Միշտ բան կա, կանոն կա, երբեք մի թերագնահատեք հիմարների քանակը եւ հզորությունը։ Ընդհանրապես հիմարները ամենահզոր մասոնսկի լոժան են, իրանք ամենտեղ կան։ Ռուս-ուկրաինական ճակատ, Լավրովի վերջին ձևակերպումը հետաքրքիր էր, նա ասում է հայտնվել է նոր կարգախոս Ռուսաստանի դեկոլոնիզացիա։ Փորձում են քանդել, տրոհել, նախորդ անգամ դա Խորհրդային Միությունն էր, բայց այդ ժամանակ Ելցինը շատ աչալուրջ գտնվեց, խելամիտ գտնվեց, նա այսպես Պուտինին բերեց, մենք կարողացանք փրկվել, բայց հիմա էլի նորից դեկոլոնիզացիայի ճգնաժամի հարցն է, որը անխուսափելիորեն գալիս է եւ ակնհայտորեն այդ դեկոլոնիզացիան տեղի ունենում ոչ թե դրսից, այլ ներսից, եւ հիմնական պրոբլեմը նրանում է, որ տարածքը շատ մեծ է։ Լրիվ օբյեկտիվ է։ Տարածքը մեծ է։ Եւ գումարները, որը գեներացվում է, անհավասարաչափ են ծախսվում։ Էլ բաշխվելը էլ մի կողմ, բաշխվելուց կարաս նենց անես, որ էլ մի քիչ հավասարաչափ ծախսվի։ Ծախսվում է սա հանդեպ։ Մոսկվայում, Պետերբուրգում։ Այսինքն նույնիսկ եթե սենց վերցնենք Կրասնոդարի կողմը, այդ բանը, որ կոչվում է Սևահողի այդ բանը, իրանք նույնիսկ չեն ստանում բավականաչափ միջոցներ հիմա, որ շատ իրանց պետք է, որտեվ միակ կերակրողը դրանք են։ Որը գնում է բանակին, ինչը նշանակում է մոդելն է սխալ, չկա ոչ մի զարգացում առողջապահության ոլորտում, կրթության ոլորտում, մշակույթի ոլորտում, ոչինչ չի ստեղծվում, այսինքն չկա պետության մեջ ապրելու ցանկություն, հա։ Հայաստանում օրինակ այսքան որ մարդիկ բան են անում, բայց միևնույն է, Ռուսաստանից մարդիկ գալիս են, ասում ոնց այստեղ սենց բան կա, սենց բան։ Այսինքն եթե համեմատում ես, Ռուսաստանում ապագա չկա։ Այսինքն ստեղ ինչ որ մի բանի համար պայքարում են, հա, ինչ որ մարդիկ։ Դե թողենք մի կողմ նրանք, ովքեր պայքարում են, որ Հայաստանը դառնա Ռուսաստանի գուբերնիա, դրանք ապուչ են։ Բայց ինչ որ մի հնարավորություն կա զարգանալու, ինչ որ մի բան կա, որ դու կարող ես ստեղ բիզնես սկսես ու այդ բիզնեսը բանան։ Դու հիմա գիտես, որ 2 տարուց լինում է բան, վիզաների ազատականացում, հետո ինտեգրում եվրոպական ֆինանսական եւ բանկային շուկայի հետ, հետեւաբար դու կարաս ստեղ բիզնես տնես, այդ 2 տարին օգտագործես զարգացնելու վրա, հետո դառնաս եվրոպական նոր ընկերություն, օգտագործելով քո սահմանային կարգավիճակը, Global Gate-ը, դառնաս այն կապող օղակը, որ հայկական բիզնեսը միշտ եղել է, նույն Նոր Ջուֆայի կամ Իսֆահանի հայկական այդ համայնքը, որ բրիտանական կայսրության համար բանից Կալկատայով, Սինգապուրով, Շանխայով, Մակաոյով աշխատել է մինչև Ճապոնիա։ Եվ հիմնական ողնաշարն է եղել բրիտանական ֆինանսական հոսքերի։ այս տարածաշրջանում, հա, այն ժամանակ դե Բրիտանիան ամենակարևոր երկիրն էր, նու այդ տարածաշրջանի բանով։ Հիմա նույն բանը կարա լինի Հայաստանը, հիմա ով ա հարկելու։ Բոլորը հասկանում են, որ հիմա սկսել թե բիզնեսը դնես 2-3 տարուց հետո քո բիզնեսը դառնում է նորմալ, լավ 3-3.5, հա, այդ ընթացքում եթե նորմալ աշխատես։ Էլի դժվարություններով, էլի շլյապով մարդը չի թողելու, էլի մնալու են ԵԱՏՄ-ում, բայց տեսնում եք Եվրամիությունը ոնց որ թքած ունեն, դու ԵԱՏՄ-ում ես թե չէ, ինքը ասում է, օքեյ, ես քո ապրանքները անվճար ընդունում եմ։ Այսինքն իրանք բռնել են Հայաստանը ու չեն թողում։ Արջի պատմությունն է, ասում է, արջ են բռնել, ասում է, բեր չի գալիս, ասում է, դե դու արի չի թողում։ Հիմա հայերը բռնել են Եվրոպայի ձեռը, ասում է, բերեք Եվրոպան Հայաստան, ասում է, չի գալի, ասում է, դե դու արի, ասում է, չի թողում։ Հիմա այդ է, ձև չունենք։ Իսկ Ռուսաստանում այդ չկա։ Ռուսաստանում դու Վլադիվոստոկից Մոսկվա որ գնաս, սովետը հետ է եկել, 18 օր ես գնում, ինչ ես անում։ Բենզինը ճանապարհին չկա։ Կարող է գնաս մնաս տայգայում, արջի փայ։ Կամ կա, բայց 200 ռուբլի է լիտրը։ Լավ, դա Ռուսաստանն էր, մենք մի լավ լուր ունենք, վարկանիշային գործակալություն կա Moody's-ը, նա փոխել է Հայաստանի Հանրապետության կանխատեսումը, նախկինում կայուն էր գնահատվում, այժմ դրական է գնահատվում։ Դե, օքեյ։ Քանի քո վարկանիշը AAA չի կամ գոնե AA չի, դրա մասին խոսել անիմաստ։ Ինքը հիմա BAA է, եթե չեմ սխալվում, որը վատ չի, իրականում լավ է, եթե չեմ սխալվում, Թուրքիայից բարձր ենք վարկանիշը։ Տարածաշրջանում ինձ թվում է բոլորից ենք բարձր։ Այսինքն որքան էլ դժվարություններ, Չէ, դա ուրիշ պատմություն է, տեսեք, դա այդ Moody's-ը, Standard & Poor's-ը եւ այլն, դրանք էլի են վարկանիշներն են, որոնք դու օգտագործում ես, բայց իրանք կարևոր են իհարկե, երբ դու փորձում ես ներդրումային կլիմայի մասին խոսել կամ մեծ ներդրողի մասին ուղիղ արտասահմանյան ներդրում կազմակերպելու համար ներկայացնես, ասես, բայց BAA այդ այն վարկանիշը չի էլի, որ կարաս գնաս ասես արի։ Որտեղ ինքը մեկը չենք դրել։ Օքեյ, մի քայլ առաջ ենք դրել, բայց այդ բանն է, ասում է, լարոկ մարոկն է, էլի։ Միևնույնն է, դու հələ այն վիճակում չես, որ ասենք խոշոր կորպորացիաները, ասենք, չգիտեմ, Philips-ը, Dupont-ը կամ բանը իր ոտով своим пешком գան դուռը ծեծեն, ասեն եկել ենք։ Չէ, մեկը պիտի գնաս բերես։ Բերելուց էլ պահես։ Բերելուց էլ համապատասխանաբար հա պահես։ Դրա համար օրինակ պետքա բան անես, հա, հայտնի ամենապարզ բաներից, որոնք որ ոչ մի բան չի, ասենք, չգիտեմ, որ գալիս է, դու պետք է ասես, որ եղբայր, ես քեզ թուղթ, որ ես մոտակա 10 տարին գինը հոսանքի չեմ փոխելու, ինքը մնալու է, ասենք 10 ցենտ քո համար, չի փոխվելու, այդքան ա լինելու։ Ասենք ինչ-որ սենց բաներ անես։ Դրա համար դու պետք է Ռուսաստանից դուրս գաս, այդ ռուսական բանը հանես արանքից, որտեվ դա անկանխատեսելի բան է, կտորն է։ Էդ է ամբողջ հարցը, որ դու չես կարող զարգացնել։ Նիկոլը որ ասում է, եկեք զարգացնենք, զարգացրու տնտեսությունը։ Ո՞նց ես զարգացնելու, ընկեր, քո բաների հիմնական ոլորտների ներդրողների զգալի մասը ռուսական, VTB բանկ ունես։ VTB բանկ ունես, որը Wildberries-ի պատճառով գնաց բանկրոտ, վերջացավ, պրծավ։ VTB բանկը ամենախոշոր բանկերից է Ռուսաստանի, ասենք միակն էր, որը բան չունի, շահույթ չի ցույց տալի։ Հիմա դու ուզում ես ասես, որ քո մոտ, քո երկրում գործում է բանկ, ընդ որում ինքը համակարգային բանկ է, որտեղ օրինակ, չգիտեմ, մեռելի փող է տալիս, թոշակ է տալիս, ինչ-որ բաներ կան, որ VTB-ով են ստիպում, որ գնաս ստանաս։ Էդ էլ ո՞վ է ստիպում։ Ինչի ես աշխատում այդ բանկի հետ, որ պահես, չէ՞ իրան, որտեվ պետք է, պայմանագիր ունես, կաշառք ես վերցրել, փոխվարչապետները տեն հետները պայմանավորված, փոխկապակցված, ոնց ա ալնում, չգիտեմ, ալնում է, օքեյ, ալ լինում է, հարց չկա, նստած է այդ բանկը մոտդ։ Դու ուզում ես բերես միջազգային ներդրող, քո բանկային համակարգի ամենաշատ մասնաճյուղ ունեցող բանկերից մեկը, պատժամիջոցների տակ այսօր չէ, վաղը տարակող բանկ է։ Այդ մարդը գալիս ասում է, ինչով ես կայունությունը ապահովում, ինչով ես ապահովելու։ Նրանով, որ քո սաղ բանկերը Ռուսաստանի հետ աշխատում են, հա, որ քո միակ դուրս գալու ճանապարհը Բիզդինա Իվանիշվիլիին պատկանող բանկն է, մի պատժամիջոցների տակ գտնվող հիմարն էլ է նա։ Ինչն ես զարգացնում, ոնց ես դա անում։ Ինչի քո մոտ չկա նորմալ բանկ դրսի։ Չեն գալի, չէ, որտեղ վարկանիշդ այդքան է։ Դու էլ Պուտինի հետ ես խոսում։ Խուժը, Միշուստինի։ Աղուհացով դիմավորել են Նիկոլ Փաշինյանին։ Գնա Կրասնոդարի քաղաքապետի հետ մի հատ բան ունեինք ոչ բարով, էկոնոմիկայի նախարար, որ Մոսկվայի մետրոպոլիտենի տնօրենին կանչել էր, բան է, սելֆիներ էր անում, տեսեք ով է հետս խոսում։ Դիբիլ։ Եվրատլանտյան ինտեգրացիոն պլատֆորմի նախագահ։ Ես եմ։ Սոցիոլոգ վերլուծաբան Կարեն Սարգսյանի հետ Չվախեք, սաղ լավ ա լինելու, սաղին լարելու ենք, մեր մոտ սաղ լավ ա լինելու։ Շնորհակալ եմ, պարոն Սարգսյան, այսօրվա զրույցի համար։ Շնորհակալություն, սիրելի բարեկամներ։ Զրույցը վարում էի ես, Գայանե Առաքելյանս։ Բարին ընձեզ։